Շնորհակալություն։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ելույթս արդեն ուզում եմ կառուցել ազգային ժողովի գործող ղեկավարության եւ արդեն արկայության պայմաններում։ Խոսքս վերաբերում է անվտանգային այս միջավայրի մասին, որ գոյություն ունի ազգային ժողովում։ Մենք երկու օր է բախվում ենք անընդհատ զինված մարդկանց այստեղ, ովքեր որ իրականացնում են ազգային ժողովի անվտանգությունը։ Իհարկե անվտանգությունը շատ լավ է, որ պահպանվում է, բայց լավ կլինի, որ այդ անվտանգությունը պահպանվի մեր երկրի դարպասների մոտ, եւ այնպես չլիներ, որ մայիսի 12-ին ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները կարողացան սուլելով մտնել Գեղարքունիք եւ Սյունիք։ Եվ մտան ու դուրս չեն գալիս։ Այ անվտանգությունը պետք էր պաշտպանել այնտեղ։ Հիմա ես ուղղակի ուզում եմ արձանագրենք, որ մենք շարունակում ենք ունենալ նույն խնդիրները, բայց ազգային ժողովում այս հստացված անվտանգությունը ինձ համար անհասկանալի է։ Ու նաև անընդունելու այն իմաստով, եւ հուսամ, որ ԱԺՆ նոր ղեկավարությունը կվերանայի առնվազն տրված հրահանգը, եթե այդպեսին կա, որովհետև այդպես էլ անհասկանալի է, թե իրավական ինչ փաստաթղթի հիման վրա են այս խստացումները իրականացվում, այսօր արգելում են ինձ հետ ես պայուսակ մտցնեմ դահլիճ, որովե մեկը իրավունք չունի պատգամավորին արգելելու անձնական իրեր տեղափոխել որևէ տեղ։ Հաջորդ անգամ ուղղակի կլինի արդեն ավելի աղմկահարույց իրավիճակներ, որպեսզի խուսափենք, եւ այստեղ ամեն երկրորդը խոսում է հանդուրժողականությունից ու այլ բարքերից, ես ուզում եմ, որ վերանայվի այդ վերաբերմունքը։ Ինչպես նաեւ, եթե ազգային ժողովի դահլիճ մտնելուց ստուգում են պատգամավորներին հատուկ մետաղավորսիչ սարքով, բացի այն, որ մենք սարքի տակով ենք անցնում, անհրաժեշտություն կա, որ կանանց ստուգեն կին աշխատակիցներ։ Եթե չեք կարողանում ապահովել, ապա ես առնվազն թույլ չեմ տվել որևէ մեկը ինձ մոտենա, եւ նաեւ նկատեցի, իմ շատ գործընկերներ նույն իրավիճակում են, ես արգելում եմ ազգային ժողովի կին պատգամավորներին մոտենան տղամարդիկ եւ փորձեն զննել։ Սա ուղղակի անընդունելի է։ Ինչ վերաբերում է լրագրողների մասով սահմանափակումներին, անընդհատ լսում էինք, որ համենայն դեպս ես գրություն եմ ուղարկել ազգային ժողովի աշխատակազմ եւ ստացել էի պատասխան, որ որևէ իրավական փաստաթուղթ չկա լրագրողների տեղաշարժը սահմանափակելու վերաբերյալ, բայց մենք ականատես ենք լինում, որ լրագրողներին քաշքշում են։ Ինքս տեսել եմ երիտասարդ լրագրողներին զինվորական հագուստով մարդիկ քաշքշում են, սա անթույլատրելի է։ Մենք գտնվում ենք օրենսդիր մարմնում, մենք հաշվետու ենք քաղաքացիներին, որոնց կողմից ընտրվել ենք, եւ մենք չունենք որևէ բան թաքցնելու։ Եթե մարդիկ կան, որ այստեղ եկել են իրենց աշխատասենյակներում ինչ որ բան թաքցնելու, ես կարծում եմ, դա այն բարքերը չէին եւ այն պայքարը չէր, ինչի համար հեղափոխությամբ մեր երկրում իշխանափոխություն տեղի ունեցավ եւ թափանցիկության կամ ազգային ժողովի դարպասները բացելու խոստումների փաստորեն կիրառության պայմաններում մենք այսօր ունենք միանգամայն այլ իրավիճակ։ Ես կարծում եմ, որ լրագրողների տեղաշարժը սահմանափակելու այդ կարգը անհրաժեշտ է օր առաջ վերանայել, որովհետև ինքս երկար տարիներ լուսաբանել եմ խորհրդարանի աշխատանքը, երբևէ որևէ ժամանակ, նույնիսկ իհարկե փորձեր շատ են եղել, բայց երբեք չի խախտվել խորհրդանական ավանդույթը, եւ լրագրողները կարողացել են ազատ տեղաշարժվել, մոտենալ եւ հարց տալ, ում ցանկանան, հարց տալ, ինչ ցանկանան, նկարահանել այն, ինչ տեսնում են, եւ ոչ թե այն, ինչ իրենց հրամցվում է։ Եվ ամենակարևորը, լրագրողները ազատ են շփվելու խորհրդանու պատգամավորների հետ։ Հիմա ի՞նչ խնդիր կա, որ օրինակ իշխանական խմբակցության կողմ արգելված է լրագրողների մուտքը։ Ո՞ւր ենք հասել, ժողովուրդ, ո՞ւր ենք գնում այսպես։ Այսինքն իշխանական խմբակցությունը այստեղ անձեռնը մխելի է, սա ի՞նչ վերաբերմունք է։ Այսօր լրագրողը գալիս է, ուզում է մոտենալ նաև իմ սենյակը, անվտանգության աշխատակիցներն ասում են, սա հատուկ ընթացակարգ է, չգիտեմ ումից թույլտվություն վերցնեք, որ լրագրողը մտնի ձեր սենյակ։ Այսպես ո՞ւր ենք գնում, ժողովուրդ։ Ես կարծում եմ, որ օր առաջ պետք է վերանայվի այս վարքագիծը, եւ լրագրողները պետք է, ինչպես օրենքի ուժով վարչապետը ընտրվում, չգիտեմ, գլխավոր շտաբի պետ, ավանդույթի ուժով լրագրողները պիտի ազատ տեղաշարժվեն խորհրդանանում։ Այլ ընտրանք ուղղակի մենք չունենք։ Եվ եթե փորձում ենք ժողովրդավարության պատկերացումները խեղաթյուրել, ես կարծում եմ, մենք որևէ լավ տեղ այս առումով չենք գնալու։